Lot of this. Նման բան վարչապետ ընդհանուր արտաշատ մայրաքաղաքի տարածքն է, շուրջ 1500 հետ քետար մակերես այդ բաղացրել արտաշատ ընդհանուր առումը։ Եսի հարակցի տեսքով նա ինչ իմացություն տալիս, առաջի բլուրն է, որ 1970-ականներին սկսվեց պեղումները տրայոնոս կայսեր արձանագրության հայտնաբերումից անմիջապես հետո։ Հիմա մենք որտեղ ենք։ Մենք հիմա այս կողմն ենք, այս հատվածը հեսա ցույց տամ, ավելի որ պատկերավոր լինի, հեսա մենք այստեղ ենք։ Արաքսը հեսա ասենց վերևից իջնում է։ Ինչ տեղ ենք, այս Upper City-ն է, բայց այս Upper City-ն է, այսի բան Riverside Palace-ը տենց գոչեցյալ, թաղամասերից մեկն է, ընդհանրապես փոքր թաղամասերից մեկը։ Upper City, Lower City, երկու հիմնական, որը մեր թվականության է հիմնական։ Սա Արտաշատի քաղաքի մասն է։ Կտորիկան է, էլի կտորիկան։ Սա տերիտորիան է, որտեղ սոցիալ-գիտական ոշարժանները ներառել մի շարք գյուղեր, էլի նոր կյանքն է մտնում Ներոն Կայսերի դրամն է հայտնաբերել ոսկուց եւ այլն։ Նոր կյանք տարածվում։ Հա, շատ մեծ է, ինքը շատ։ Նոր կյանք, Շիրաս, Շիրաս փոքր վեդի լուսարան, էլի 4 գյուղեր, աստորեն մտրեսկայական քաղաք է։ Ըստ երաճա վերակազմության տարբերակն է, սա էլի խոր վիրապի հարակից բլուրն են, առաջի բլուրն է վերակազմված, պատկերավորելնի թե ինչ ենք նախատեսում առաջի կառուցվածքը։ Տաձոնները առաջի բլուրից հիմնական որ բերվել է։ Սա էլ չէ, պեղումներով է դուրս բերվել։ Այո, սա երբ ու շերտի տակ է։ Սա պատահական է բացվել, տրակտորը աշխատանքներ էր անում, ու 2003 թվականից պեղումը 5500 քառակուսի մետր տարածքից բացվեց։ Փարիզն է, որը միջև 5 մետր պահպանվել է, որարտական Փարիզ, որը Արտաշեսը հետո ներ Սա մերձավոր արևելքի լավագույն պահպանված օրինակներից առասը։ Հիմա շատ քանդվում է, այն սենց բացվել է ու Մարիուս է անձրևի տակ անընդհատ։ Դա կարողանում է ասել, ինչ ներկայացնում է կոնսեպտը։ Սա շենքերի վերականգնություններն են։ Անմիջապես Բաղնիկի հարևանությամբ հսկայական նեոցիստերնա է, մոտ 500 տոննա ջրի համար նախատեսված, որը եւ Բաղնիկը եւ ամբողջ թաղամասը ապահովել է։ Շատ լավ, հիմա ո՞նց ենք հասանելի դարձնում մարդկանց։ Այ հիմա մենք դրած ինքը հայկական Պոմպեին է, էլի ցենց ասած։ Այսա մոզաիկներն են, որոշ կտաճոններ։ Ըստ մեր վերջի այս գարնա գեոֆիզիկական տվյալների ամբողջ տարածքը հաշվածած տեղից մինչև բլուրները համատարած այս դաշտերի տակ հոյակապ կառույցներ են։ Եվ տաճարներ, եւ Փարիզ, եւ բնակելի շենքեր, տաճար։ Հիմա ես ինչ եմ առաջարկում։ Ասում եմ, սա շատ մեծ տուրիստական հոսքեր կբերի։ Եկեք տուրիստական հոսքերը կազմակ, նախ մարդկանց պետքա հասանելի լինի։ Այսինքն մեր երեխի դպրոցում պատմություն են սովորում, չգիտեն Արտաշատը։ Այստեղ շատ քիչ մարդ է եղել։ Այսինքն հիմնական խնդիրը, որի համար ես էստեղ եմ, ես ամեն ինչը պարզա իմ թեման հետևելն է, որ սա պետքա հասանելի դարձնել մարդկանց, սա պետքա գեներացվի գումար, որը եթե կներդրվի հենց հետագա աշխատանքների վրա, պարզա պետական բյուջեն էլ աջակցում կցուցաբերի։ Բայց հիմա մեր պլանը որն է, առաջի տուրիստը երբ կարա հասանելիություն ունենա։ Հիմա պան վարչապետ, մենք արել ենք անհրաժեշտ երկրաբանական աշխատանքները, չափազանց են ավարտվում, որ այս փունտային ճանապարհի նախագիծը լինի եւ այդ հետիոտնային կամուրջի։ Առաջի կայմ արդեն այդ նախագծման աշխատանքները կանենք ու դրանից հետո կսկսենք ճանապարհի կապված աշխատանքը։ Բայց պետքա ժամանակացույց ունենալ պլանը։ Դե դե որ թողենք տեսական ժամանակում տեսական գործ, դա անվերջ կծիքվի։ Մեզ պետք է հստակ ժամանակացույց ունենալ, պետք դա ինչքան ծախսա մեզանից ուժելու, դա ինչքան ժամանակա մեզանից ուժելու, դա ինչքան եկամուտա պոտենցիալ մեզ գեներացնելու եւ այլն, ինչ իրավակազմակերպական ձեւ առնելու, որտեւ է դա շատ կարեւոր։ Եվ մեր հարգելի գիտնականներն են իրանց պլանը ունենան, թե այդ ընթացքում ինչ նախապատրաստական աշխատանքներ պետք է անեն, ինչը պետք է ամրակայվի, հետագա բեղումների ինչ պլան ունենան։ Նախատեսված է նաև թանգարանի տարածքը։ Թանգարան մալ Արտաշատի թանգարան ունենք։ Մայրաքաղաքի թանգարան չունենք Հայաստանում։ Դե պետքա զբաղվել լրջում, որովհետև սա Արտաշատ արգանի։ Հարևորագույն վերջնական բանն է, պատկերացումն է, բան վարչապետ, ինչ է այնքան ակտիվիտներն է։ Այսինքն այդ տուրիստական բանը, այստեղ տեսնում եք նաև թանգարանն է, էլի սա չէ թանգարանն է, տեղեկատվական կենտրոնն է, 6-րդ բոլոր խորհրդիրն է, այնտեղ։ Այսինքն մեր տարածքն է, որտեղ հիմա կանգնած ենք։ Հա, Միրան գան է թաղամասը տեսնեն, էլի։ Ամբողջական կանալից են կոմ, էլի։ Եթե օրինակ կա մի կտոր փողոց, որը
պեղված է, կարող ենք այդ փողոցը նայել, ոնց է արված, այդ փողոցի նմանությամբ սալարտան։ Պեղված փողոց մենք դեռևս չունենք, բայց ինչպիսին են եղել փողոցները, մենք գիտենք։ Դե աշխատենք իրար հետ, եկեք սալարտենք այդ ոճով, շատ հետաքրքիր կլինի։ Հոյակապ բանկը Իմի ասում եմ, բայց իմի ինչ անեմ, ուր գնամ, որ տենամ այն ինչ որ այն մասցի տեղեր կա, չէ՞, այ ոնց տենամ այդ տեղերը։ Դա շատ կարևոր կազմակերպական հարց է։ Այսա ընդհանրապես այդ մի հատվածն է, որտեղ մենք ունենք այդ Չիմետրանոս Փարիսը, բայց ամբողջ այս բլուրների Փարիսը, որը մենք բերել ենք, նրա երկարությունը 10 կիլոմետր է։ Եվ դա հնարավոր է միայն Փարիսը շատ գեղեցիկ ներկայացնել։ Հովանդակություն ապետ, ճիշտ է, ծրագիր ապետ, որ ինքը աշխատի, որովհետև մարդը գալու է, վճարելու է, մտնելու է, դուրս գա, իր զգացողությունը պետք է առնեն, որ այսինչ լավ է, որ ես այս փողը ծախսեցի։ Սա որ բաց չի, այս երկու գյուղը ծաղկելու է։ Եկեք կենտրոնանանք այս խնդրին։ Գառնին ոնց է։ Առաջինը ամենակարևոր բանը մենք ունենանք հասկանալի մանրամասն գծագրված նախագիծ։ Նախագիծ ունենանք, որ ամենակարևորն է դա, որովհետև դա սա այնպես նախագիծ չի, որ 2 տարում, 3 տարում, 4 տարում արվի։ Սա անընդհատ զարգացող process է։ Հիմա մենք այն բանը նախագիծը ոնց ունենք, ակադեմիական քաղաքի նախագիծը։ Մեզ մի հատ այնպես նախագիծ ապրեց, որ մենք առաջի փուլը, ինչքան 2 տարում կհասցնենք, 3-ում առաջի փուլը անենք, մեխանիզմը գործարկենք, հետո հասկանանք ոնց ենք զարգացնելու։